Հնչակյան ընկերընկերուհիներին ողջույն, ազդարարվեց ՍԴՀԿ քայլերթով ու ռոպեներ անց հաստատվեց համագումարի գլխավոր թեման սահմանադրությունն է։ Կուսակցության Հայաստանի վարչության ատենապետը վերջնական դիրքորոշումը միանգամից չհայտնեց։ Նախ քաղաքական դաշտի դեգրադացիայի մասին խոսեց, հետո օլիգարխիկ մենաշնորներով տնտեսության, արագաչափերի, փոքր բիզնեսի ու դրանից հետո միայն հայտարարեց. բարեփոխում պետք է, այն էլ արմատական։ Համակարգային փոփոխություններ ասելով հարգելի ներկաներ, սոցիալ-դեմոկրատ Հնչակյան կուսակցությունը ի նկատի ունի նաև կառավարման ձևի փոփոխություններ։ Մենք բազմիցս առիթ ունեցել ենք հայտարարելու, որ Հնչակյան կուսակցության համար երկրի կառավարման խորհրդարանական համակարգին, պարլամենտական համակարգին այլընտրանք չկա։ Նարեկ Գալստյանի ելույթի հատվածներից մեկը ոչ ասողներին է ուղված, նրանց ովքեր պնդում են, թե փոփոխությունը նախագահի համար վերարտադրվելու լավ հնարավորություն է։ Ինչն է խանգարում այդ վերարտադրությանը ներկա սահմանադրությամբ։ Ինչը հնարավոր չէ Սերժ Սարգսյանի համար դառնալ վարչապետ առաջիկա ընտրությունների արդյունքում։ Իհարկե հնարավոր է, ուստի այս հանգամանքը չի ենթարկվում որևիցե քննադատության։ Ասաց ու ամփոփեց, ՍԴՀԿ-ն ասում է այո, իսկ հիմա երկու օրով Հնչակյանները գնում են քաղաքից դուրս, որ տեսախցիկներից հեռու որոշեն, ինչ ձևաչափով մասնակցել քարոզարշավին և ում ընտրել նոր ատենապետ։ Շակե Ղազարյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։